Այն ամեն ինչը, ինչ ասում են Տաշիր Սամոյի կոնգլոմերատի ներկայացուցիչները, սուտ է, փուչիկ ու հեքիաթ։ Չեք հավատում։ Նայեք ինչ էր ասում Տաշիր Սամոյի կամ արհեստական Սամոյի եղբորորդին մեկ ամիս առաջ Ղարաբաղի մասում։ Լսեք։ Մի բան մենք կարող բանակցություններով բերենք, էդի ազատ ապրելու իրավունք հայերի Արցախում։ Մարդը պարզ ասում է, մեր հիմնական նպատակը այն պետք է լինի, որ ղարաբաղցիները գնան հանգիստ ու ազատ ապրեն Ղարաբաղում։ Ճիշտ է, ճիշտ է։ Հիմա լսեք ինչ ասում դրանից ուղիղ մեկ ամիս հետո։ Արցախի հարցում մեր վերաբերմունքը։ Ամենակարևոր հարցը Արցախի մեր հայրենակիցներին Հայաստանում տնավորելն է այս պահին։ Երկրորդը Նրանց վերադարձի հետ կապված, եկեք լինենք ազնիվ իրար հետ։ Ադրբեջանի այս ղեկավարը հնարավորություն չի տալու անվտանգ արցախցիներին այնտեղ ապրել։ Տեսնում եք, չէ՞, մեկ ամսվա մեջ մարդու խոսքը 180 աստիճանով դարձավ հակառակ։ Այն ինչ ասել էր մեկ ամիս առաջ, էլ էական չի։ Մոռացանք դա, անցանք նոր հեքիաթներ պատմելուն։ Այս մարդիկ ինչ ուզում է ասեն, տնտեսության առումով, աշխատատեղեր, շահութահարկ, էս ինչ, այն ինչ, հեքիաթ է։ Ինչ ուզում է ասեն անվտանգային ոլորտի հետ կապված, հեքիաթ է։ Ինչ ուզում է ասեն ղարաբաղցիների հետ կապված, հեքիաթ է։ Այս մարդիկ հեքիաթ ասածներ են, ուրիշ ոչինչ։ Տարածեք տեսանյութը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։